Freud, простите. Araçka gar. Zor can hete ki, kafsin hete ki. Kaf telefik can hete ki. Ayo!
Ayazgın, մեր երկիրը, մեր պետությունը, իր պետականատենչ քաղաքականության դարերի մեջ երբեք որևիցե ազգի, որևիցե պետության առջև ծնկի չի եկել և չի գալու, ոչ մի պարագայում անուծելի խնդիրներ չկան։ Այս անգործունակ իշխանությունը պետք է հեռանա, նոր պայմաններ, նոր հնարավորություն ընձեռելով այս իրավիճակից դուրս գալու համար։ Դավաճանները պետք է հեռանան, անգործունակները, ժողովրդի թիկունքում գործունեություն ծավալողները, Նիկոլ հեռացիր, Նիկոլ հեռացիր, Նիկոլ հեռացիր, Նիկոլ հեռացիր, Նիկոլ հեռացիր, ժողովրդի հեռացիր, Նիկոլ դավաճան, Նիկոլ թուրք, թուրք ես մի բան է լավ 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 է լավ